Բաց կառավարման գործընկերության 2014-2016 թվականների գործողությունների պլանի համաձայն Հայաստանի կառավարությունը պարտավորվել է իրականացնել մի շարք միջոցառումներ՝ արդյունահանող արդյունաբերության թափանցիկության նախաձեռնությանը միանալու և Հայաստանում հանքարդյունաբերության թափանցիկությունը խթանելու նպատակով։ Հանքարդյունաբերական ոլորտում առկա ներկայիս իրավիճակը չի բավարարում պետության և հասարակության կողմից ներկայացվող ժամանակակից պահանջներին։ Մասնավորապես ծախսերի և եկամուտների վերաբերյալ հանքարդյունաբերական ընկերությունների և պետության հաշվետվողականության մակարդակը բարելավման կարիք ունի։ Նախաձեռնությանը միանալը կբարձրացնի ոլորտի թափանցիկությունը, կնպաստի հաշվետվողականության բարձր մակարդակի ապահովմանը, ինչպես նաև ներդրումային միջավայրի բարելավմանը։ Նախատեսված էր արդյունահանող արդյունաբերության թափանցիկության նախաձեռնությանն անդամակցելու գործընթացի մեկնարկը սկսել 2014 թվականի հոկտեմբերից, մասնավորապես քննարկումների, բանակցությունների անցկացում և նախապատրաստական այլ անհրաժեշտ աշխատանքների իրականացում։ EITI-ը դա միջազգային կոալիցիա է, դա կառավարությունների հանքարդյունաբերության ոլորտի կազմակերպությունների մասնավոր կազմակերպությունը և քաղաքացիական կոալիցիա է, որը որ միտված է բնական պաշարների, ինչպես եւ նշեցի, գազի, նավթի, հանքարդյունաբերության ոլորտի եկամուտների թափանցիկության և հաշվետվողականության բարձրացմանը։ Բաց կառավարման գործընկերության գործողությունների երկրորդ ծրագրի նախագծման փուլում դեռևս հասարակական կազմակերպությունները նշում էին, որ պարտավորությունն այս ձևակերպմամբ վերջնական և կոնկրետ արդյունք չի նախատեսում, այլ միայն նախապատրաստական աշխատանքներ է ենթադրում, որոնք շատ ընդհանուր են և չափելի չեն։ Առաջարկվում էր պարտավորության մեջ ներառել անդամակցության հայտի ներկայացումը։ Այդ ձևակերպումը չնայած տեղ չգտավ ծրագրում, այնուհանդերձ կառավարությունն այդ ուղղությամբ քայլեր իրականացրեց։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը նշել է. Ես շատ կարևորում եմ այս կազմակերպության անդամակցելու նախաձեռնությունը և անձամբ հետևելու եմ անդամակցության գործընթացը բարեհաջող ավարտին հասցնելու։ Հայաստանի Հանրապետությունը միշտ կարևորել է բիզնեսի համար թափանցիկ, կանխատեսելի և մրցակցային խաղի ապահովումը։ Նախաձեռնությանն անդամակցելու մեր մտադրությունը ևս մեկ անգամ ցույց է տալիս, թե որքան ենք կարևորում միջազգային ստանդարտների ներդրումը Հայաստանում, ինչպես նաև Հայաստանի ակտիվ մասնակցությունն աշխարհում ընթացող պրոցեսներին, որոնք շատ արագ են փոխվում։ Ցանկանում եմ հանձնարարական տալ Դավիթ Հարությունյանին, որպեսի համակարգի այդ գործընթացները և համապատասխան ստանդարտների ներդրման աշխատանքները։ 2015 թվականի հուլիսի 28-ին վարչապետ Հովիկ Աբրահամյանի նախագահությամբ կառավարությունում տեղի ունեցավ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի առաջին նիստը, որի ավարտին ազդարարվեց կառավարության պատրաստակամությունն անդամակցելու արդյունահատող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը։ Հիմնականը երկու փուլն է, դա առաջինը Թեկնածու երկիր և երկրորդը EIT-ին համապատասխանող երկիր։ Իսկ Թեկնածու դառնալու համար մենք պետք է անցնենք 4 փուլ։ Առաջինը դա հայտարարությունն է, որ երկիրը պատրաստվում է միանալ EIT-ին։ Եվ երկրորդը պատասխանատուի նշանակումը, որը համակարգելու է գործունեությունը։ Այս երկու փուլերը մենք արդեն անցել ենք։ Երրորդ կարևոր փուլը դա բազմաշահառու խմբի ձևավորումն է։ Խմբի ձևավորումից հետո ստեղծվում է աշխատանքային ծրագիր, աշխատանքային ծրագիրը ներկայացվում է հայտի հետ արդեն կազմակերպությանը, և եթե ամեն ինչը պատշաճ է, ապա երկիրը ստանում է Թեկնածու երկրի կարգավիճակ։ Արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը միջազգային ստանդարտ է, որի նպատակն է խթանել բնական ռեսուրսների բաց և հաշվետու կառավարում։ ԱՃԹՆ-ին միացած երկրները պարտավոր են բացել ռեսուրսների արդյունահանման առնչվող հարկային վճարումներում, թույլտվություններում, պայմանագրերում և արդյունահանման հետ կապված այլ կարևոր փաստաթղթերում առկա տեղեկություններ։ Քաղաքացիական հասարակության գործոն մասնակցությունը կարևոր բաղադրիչ է երկրի ԱՃԹՆ-ին միանալու գործընթացում։ ԱՃԹՆ-ի բազմաշահագրգիռ կողմերի խումբը պետք է բաղկացած լինի կառավարության, արդյունաբերության ոլորտի և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից։ Նախաձեռնությանն արդեն միացել են ավելի քան 51 երկիր, այդ թվում Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, Միացյալ Նահանգները, Ավստրալիան և այլն։ Անդամ երկրները յուրաքանչյուր տարի պատրաստում են զեկույց, որում պետք է զետեղեն բնական ռեսուրսների օգտագործումից ստացված բոլոր եկամուտները և ծախսման ուղղությունները մեկ ընդհանուր հաշվետվության մեջ։ Հայդելբերգի ինստիտուտը շատ հետաքրքիր հետազոտություն էր արել, որը ցույց է տալիս, որ EIT-ին անդամակցելուց հետո ՀՆԱ-ում այս ոլորտում ներդրումները աճում են մոտավորապես 2%-ով։ ԱՃԹՆ-ը ստանդարտի առաջին սկզբունքը սահմանում է, որ երկրի բնական պաշարների օգտագործումը պետք է լինի ողջամիտ, նպատակ ունենալով հանգեցնել կայուն տնտեսական զարգացման և աղքատության նվազեցման։ Հաջորդ սկզբունքը հարճակում է հենց բնական պաշարներից ստացված հասույթի ողջամիտ օգտագործման կարևորությունը, որը պետք է ուղված լինի երկրի բոլոր քաղաքացիների բարեկեցությունն ապահովելուն։ Այս սկզբունքներին զուգահեռ
Աջեթանե ստանդարտով սահմանված է նաև որոշումների ընդունմանը հանրության մասնակցության գործընթաց։ Այսինքն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները կարող են անկաշ կանգ ներկայացնել իրենց դիրքորոշումը բնական պաշարների կառավարման հարցերում, հավաստան նշելով Աջեթանեի շրջանակներում տարբեր շահառուների միջև երկխոսության առկայության կամ բացակայության մասին։ Հայաստանի կառավարությունը մեծ ցանկություն է հայտնել միանալ ուրեմն արտոնաբերող ընկերությունների թափանցիկության միջազգային այդ նախաձեռնությանը, որը օրինակ մեր մոտ հարցեր առաջացրեց, թե ինչն էր խանգարում առանց այդ նախաձեռնությանը միանալու նույնպես թափանցիկ իրականացնել այդ ամեն ինչը, չեմ ասում մյուս խնդիրները, որ կան հանրապետության ոլորտում, ու այդ հարցի պատասխանը մենք չունենք։ Կառավարությունը անհրաժեշտ է ընդամենը քաղաքական կամք այդ խնդիրները լուծելու համար, եւ ոչ մի նախաձեռնության մեր կարծիքով միանալ պետք չէ, ոչ մի ֆինանսական կորպորացիաների եւ բանկերի օգնությունը պետք չէ դրա համար։ Լևոն Գալստյանն այս ամենի մեջ հատկապես բնապահպանական վտանգ է տեսնում։ Այս որակի եւ այս տիպի հանկարծնահանումը Հայաստանի նման երկրների համար ուղղակի անթույլատրելի է, հաշվառնելով ուրեմն տարածքային սահմանափակությունը եւ նաեւ հաշվառնելով այն քաղաքական, ռազմական եւ աշխարհակաղակական վիճակը, որ գտնվում է Հայաստանը։ Բաց կառավարման գործընկերության այս պարտավորության կարևորության, դրա նպատակի եւ արդյունավետության մասին զրուցելու համար մենք մի քանի անգամ կապվեցինք նաեւ ԲԿԳ գործողությունների ծրագրում այս առաջարկը ներառելու նախաձեռնող Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Ծրագրի մշակման բոլոր փուլերում կազմակերպության գործադիր տնօրեն, բաց կառավարման գործընկերության աշխատանքային խմբի անդամ Վարուժան Հոկտանյանը, ինչպես նաև փոխտնօրեն Սոնա Այվազյանը, քննարկումներին բազմիցս արտահայտվել էին այս խնդրի շուրջ։ Սակայն կազմակերպության ներկայացուցիչները առաջարկի նպատակի, արդյունքների կամ դրա հետ կապված կատարված ու չկատարված աշխատանքների մասին որևէ ազատրոպե չունեցան մեզ հետ զրուցելու համար։ Այնուհանդերձ, ԲԿԳ գործողությունների երկրորդ ծրագրով ստանձնած այս պարտավորությունը ԱՉԹ-ին անդամակցելու գործընթացի մեկնարկ ձևակերպմամբ համարվում է ավարտված։ Կառավարությունը, հանրապետությունը մեր երկիրը իրականացրել է 3 արդեն այդ նախաքայլերը իրականացվել է, այսինքն մեր ստանձնած պարտավորությունից մենք առել ենք ավելին, այդ իսկ պատճառով գնահատում ենք պարտավորություն իրականացված։ EITI-ը դա միջազգային նաև ստանդարտ է, նա վարկանիշ է, և եթե երկիրը այդ վարկանիշի այս ստանդարտի կրող է, դա նաև ներդրումների վրա անմիջական կապ ունի և ազդում է, օտարերկրյա ներդրումները դրանից ավելանում են։ Մյուս կողմից թափանցիկությունն է բարձրացում ոլորտի և քաղաքացիականությունը, բոլորս է գիտենք, որ բնական պաշարները, ռեսուրսները դա բոլորինս են, և քաղաքացիականությունը մենք բոլորս յուրաքանչյուրս կարող ենք արդեն ավելի մեկ միասնական տեղ, ավելի հեշտացած տարբերակով այդ ամբողջը տեսնել։ Իսկ մինչ այդ դեռ մեր երկիրը պետք է ստանա տեխնացուի կարգավիճակ։ Ես կարծում եմ տեխնացուի կարգավիճակը մենք կարող ենք ստանալ արդեն 2016 թվականի ամենայն հավանականությամբ վերջում կամ 17-ի սկզբին։ Բանն այն է, որ խումբը պետք է որոշում կայացնի աշխատանքային ծրագրի վերաբերյալ, ներկայացնի այդ ծրագիրը եւ հայտը EIT-ի քարտուղարություն, որից հետո, եթե դրանք համապատասխան են այն պահանջներին, որ որպես կանոն ներկայացում են նման ծրագրերին, ապա կհաստատվի մեր տեխնատոյի կարգավիճակը։ Հաջորդ քայլը դա արդեն զեկույցն է։ Էդգար Բաղդասարյան, Աշոտ Խաչատրյան, Երկրի շաբաթը։